Շեփտիկին Անդրեսյանը ֆիզիկ սկզբի թվեր հնչեցրեց, թե մանկապարտեզների թե դպրոցների մասով այս տարվա ընթացքում որքանի ուղղությամբ է աշխատանքներ սկսվել եւ ինչքան գումար է նախատեսվել։ Շատ լավ, քանի որ այդ ծրագրերի իրականացման մեծ մասը վերապահված է քաղաքաշինության կոմիտեին, փորձեմ հակիրս ներկայացնել։ Նշված թիրախներին հասնելու համար ներկա պահին իրականացում են 100-ից ավել օբյեկտների վերաբերյալ տարբեր գործընթացներ, քանի որ շինարական ծրագիրը մի քանի կոմպոնենտներ ունի, սկսած տվյալ օբյեկտի կամ տարածքի ուսումնասիրությունից, նախագծման պրոցես, բուն շինարական պրոցես, եթե այս երեքը հաշվի առնենք, արդեն 100-ից ավել օբյեկտների մասով գործընթացներ են գնում, մասնավորապես ունենք բազմաթիվ օբյեկտներ, որոնք նախագծման գործընթացների մեջ են, ունենք մասնավորապես Կապանի համայնքներում թվով 13 համայնքներում օբյեկտների վերակառուցման կամ կառուցման նախագծման գնման գործընթաց, որը միջև տարեվերջ կամփոփվի եւ կմեկնարկեն արդեն հաջորդ տարվա սկզբից դրանց նախագծման աշխատանքները, եւ եթե խոսենք արդեն շինարական ծրագրերի մասին, ներկա պահին ընթացքի մեջ են արդեն շուրջ 30 օբյեկտների շինարական ծրագրեր քաղաքաշինության կոմիտեի պատվիրակությամբ, նախատեսվում է մեկնարկել 2022 թվականին եւս 54 օբյեկտների շինարարական ծրագրեր, եւ հենց 2022 թվականին ավարտել դրանցից արդեն իսկ մեկնարկած կամ մեկնարկող 58-ի շինարարական աշխատանքները, եւ այդպես շարունակ հնգամիա ծրագրի շրջանակներում։ Մի քանի խոշոր ծրագրեր, եթե առանձնացնենք, մենք ունենք ներկա պահին ընթացքի մեջ թվով 22 փոքրականակ երեխաներով համալրված դպրոցների կառուցման, որոնցից արդեն իսկ 21-ը շինարական աշխատանքները մեկնարկել են 20 թվականի վերջից եւ 21 թվականի առաջի կիսամյակի վերջից, դրանք բոլորը շինարական պրոցեսների մեջ են, եւ դրանցից 15-ի շինարական աշխատանքների ավարտը նախատեսված է 2022 թվականին, իսկ մնացած 7-ին արդեն 2023 թվականի առաջի կիսամյակում։ Սրանք մեկ հարգանի տիպային նախագծեր են, 100-ից 120 աշակերտ տեղհզորությամբ, որի մեջ ներառված է նաև նախակրթարանի հատված, հաշվի առնելով, որ նշված համայնքներում, որտեղ փոքրականակ է երեխաների թիվը, առանձին այդ տարիքային խմբի համար մանկապարտեզ կառուցելու անհրաժեշտություն չկա, եւ այս մոդելը ներկա պահին քննարկվում եւ ավելի փորձում ենք զարգացնել կրթության նախարարության հետ, որովհետեւ գնահատվում են երեխաների թվակազմը, համակցված կրթական համալիրների մոդելները, եւ հենց Սյունիքի մարզի Կապան համայնքի բոլոր 13 բնակավայրերում այս մոդելի կիրառումն է նախատեսված։ Ներկա պահին ընթանում են նաեւ թվով 19 144 տեղհզորության մանկապարտեզների նախագծման աշխատանքներ, միջև այդ արդեն իսկ մշակված Արմավիրի մարզի Արևիկ համայնքում 144 տեղհզորությամբ տիպային նախագծի կիրառման տարբերակով, եւ Արևիկ համայնքում շինարական աշխատանքները արդեն իսկ մեկնարկած են եւ նախատեսվում է 2022 թվականի առաջի կիսամյակում ավարտել։ Սա կարծես թե առաջին նախատիպը կլինի այդ հզորության մանկապարտեզի մետաղական կոնստրուկցիաների կիրառմամբ արագ ընթացող շինարական պրոցեսներով, որի ժամանակահատվածը 6-ից 7 ամիս է նախատեսված, եւ այստեղ փորձել ենք կիրառել նաեւ մի տրամաբանություն, որ մանկապարտեզը հանձնվելու է շահագործման միանգամից շինարական պրոցեսի ավարտին զուգահեռ կահավորված ամբողջությամբ անհրաժեշտ գույքով, պարագաներով, սարքավորումներով, որը մեկ շինարական փաթեթի մեջ է ներառված։ Որպես անալոգիա, արդյունքային ցուցանիշը կգնահատենք, եթե հնարավոր է այս մոդելը կիրառենք բոլոր ծրագրերի վրա։ 2022 թվականի բյուջեով նախատեսված է փոքրականակ երեխաներով համալրված եւս 10 համայնքներում նույն նախագծի կիրառմամբ տեղակապման նախագծեր, որոնց շինարական աշխատանքները արդեն իսկ հաջորդ 2023 թվականին կմեկնարկեն։ Ընդհանուր առմամբ նշված 22 տիպային նախագծերի կիրառմամբ համայնքներում ծրագրի արժեքը շինարական մասով մոտ 14.5 միլիարդ դրամ է գնահատված, որոնց պայմանագրերը բոլորը կմքված են, բացառությամբ մեկի, որը հաջորդ տարի ըստ էության կիրականացվի, եւ ըստ տարիների հատկացումների, եթե նշեմ, հա, 2020 թվականից մեկնարկած մենակ շինարական հատվածի վերաբերյալ, որը չի ներառում նախագծման պրոցեսները, տվյալ ծրագրի վրա մոտ 3.5 միլիարդ դրամ հատկացում է եղել, 2021 թվականին դա 5.7 միլիարդ դրամ է, եւ դրա գերակշիռ մասը, ինչպես նշեցի, 15-ը ավարտելու համար արդեն իսկ 2022 թվականի բյուջեով նախատեսված է, եւ 2023-ին էլ մնացած տարբերությունը։ 2022-ին նախատեսվում է նաեւ
նշված 19 մանկապարտեզի շինարարական ծրագրերը սկսել եւ ավարտել ամբողջությամբ։ Միջոցները նախատեսված են հիմնականում պետական բյուջեից եւ Եվրամիության աջակցությամբ բյուջետային այդ հատկացումների շրջանակներում։ Այս տարի ևս 3 օբեկտ շինարարական արդեն իսկ հանձնվել է շահագործման կամ կհանձնվի Երևան քաղաքում 1 դպրոց, Օլիմպիական հերթափոխի քոլեջում հանրակացարանային մասնաշենք եւ Վանաձոր քաղաքում արվեստի քոլեջ։ Եթե խոսենք կառուցում կամ վերակառուցում հիմնանորոգում, հա, հարաբերակցության մասին, նշվածս արդեն իսկ հանձնվող օբյեկտները դրանք նախորդ տարիներից մեկնարկած օբյեկտներ էին, որոնք հիմնանորոգում էին բացառությամբ Օլիմպիականի, որը կառուցում էր, նոր քաղաքականության շրջանակներում եւ հաշվի առնելով այն չափանիշները, որ փորձում ենք ընտրել ըստ առաջնահերթություն համայնքների, բնականաբար ընտրվում են այն շենքային վատ պայմաններ ունեցող, որոնց շենքերը սեյսմիկ կայունության տեսակետից նպատակահարմար չի վերակառուցել կամ այնքան մեծ ծավալ էին, որ դրանց վերակառուցումը եւս նպատակահարմար չէ, եւ դրա համար մեծ մասը նշածս օբյեկտների գրեթե 100%-ին միջև հասնող բացառությամբ Կապանի դպրոցների դրանք բոլորը կառուցում են։ Իսկ Կապանի ծրագրի մասին եթե խոսենք, դրանցից 8-ը վերակառուցում է ամբողջությամբ, իսկ 5-ը նոր դպրոցների կառուցում է լինելու։ Եթե կարելի կնշեք այս տարվա 30 օբյեկտների հետ կապված վրաստիկ շինարարական ծրագրեր են գնում, կան հեռավոր համայնքներ, գյուղեր, որտեղ չեն եղել եւ նոր ծրագրի հիմք է դրվում։ Բնականաբար կան, դրանցից եթե չեմ սխալվում մոտ 10-ը համայնքներում, որտեղ կառուցվում են դպրոցները, այդտեղ ընդհանրապես դպրոցի շենքեր չեն եղել, իսկ մնացած 11 համայնք, 10-12 համայնքներում դրանք կամ նոր հողատարածքի վրա են, կամ եղած շենքը ամբողջությամբ ապամոնտաժվել է եւ կառուցվում է նորը նշվածս խնդիրների պատճառով, եւ բնականաբար կան համայնքներ, որոնք սահմանամերձ են կամ փոքր հեռավոր համայնքներ են, հաշվի առնելով թիրախը տվյալ ծրագրի փոքրականակ, հասկանալի է, որ դրանք համայնքներ են, որտեղ բնակչությունը փոքր թվակազմ է ներկապահին, եւ դրա համար էլ դրանք հիմնականում տեղակայված են սահմանամերձ համայնքներում, բայց ոչ միայն սահմանամերձ համայնքներում բնականաբար։ Եվ կասենք, ինչ նոր մոդելի կամ նոր մոտեցման մասին է խոսքը, որ դպրոցը մանկապարտեզը մոտ լինեն, ինչ ներկապ նույն շենքը, ասածը մի քիչ հարաբերական է, խոսքը գնում է ներկապային նույն տարածքում գտնվելու համար, այո, ենթադրաբար մի շենքային լուծմամբ նախագծման տեսակետից, բայց հաշվի առնելով կրթական չափանիշները, որ այդ հոսքերը պետքա չխաչվեն, մսուլ մանկապարտեզ այդ տարիքային խումբը հանրակրթական, հա, այդ արդեն դպրոցային տարիքի հետ, իրանք ֆունկցիոնալ բնականաբար առանձնացված են լինելու։ Հիմա քննարկումը ներկապային մոդելը, ձևաչափը եւ հարաբերակցությունը երեխաների թվի, որպեսի հզորությունների վրա դուրս գանք, եւ մի նորություն էլ ասեմ, վերջերս քննարկում եղավ ներկապային արդեն իսկ առավել հարություն ենք ներկայացրել քաղաքաշինության կոմիտեն նոր այդպիսի կրթական կենտրոնների տիպային նախագծերի մշակման համար անհրաժեշտ ծախսային հիմնավորումներով հաշվարկ, եւ հավանության արժանանալու դեպքում կմշակվեն նմանատիպ տիպային նախագծեր, որոնք եւս բազմակի կիրառման կլինեն հենց այս մոդելի կիրառման պարագայում, որովհետեւ այս թիրախները, որ սահմանված է մեծ թվականակով 500-300 հաստատություններ եւ 5-ամյա ծրագրում, բնականաբար տրամաբանական չի լինի յուրաքանչյուր օբյեկտի դեպքում ունենալ առանձին ինդիվիդուալ նախագիծ, որովհետեւ նախագծման պրոցեսը տևում է մոտ միջև 7 ամիս, հա, 6-ից 7 ամիս, եւ ամեն անգամ գնալ 7 ամիս նախագծման, բնականաբար ծրագիրը հնարավոր չի լինի իրականացնել, դրա միակ հնարավոր տարբերակը տիպային արդեն իսկ մշակված բազմակի կիրառման եւ քաղաքաշինության կոմիտեից հետագայում, որոնք կհաստատվեն որպես տիպային, այդ մոդելների կիրառումն է լինելու։